Ողջ են սիրելի հեռուստատիտողներ, 21 TV եթերում է Ռետրո 3-ն։ Եվ գզդ կրկին ձեր էկրաներին Սիփան եւ Ստելա դուետն է այսօրվա թողարկման Ռոմեոն եւ Ջուլիետը։ Կարծում եմ կռահեցիք արդեն, որ այս շաբաթվա թեման է թատրոնը։ Մենք սկսում ենք։ Ստելա, չեմ դադարում ամեն թողարկման ասել, որ հրաշալի տեսք ունես, դրամային աշկերտես փայլում։ Բայց դա նախորդ թողարկումներում, այս անգամ աշկերտես փայլում եմ, որտեղ շատ տաղանդավոր հյուրեր ունենք, արվեստաշատ, արվեստասեր, տաղանդավոր մարդիկ են եկել, և մոդեռն հատված եմ ուզում հրավիրել թատրոնի դերասան, տաղանդավոր մարդ Նիկոլայ Ավետիսյան։ Ես էլ ներկայացնեմ իմ ռետրո հատվածի հյուրին, գեղեցկուհի, տաղանդավոր դերասանուհի Անի Լուպեն։ Ո՞նց եք, Անի ջան, պատմեք։ Լավ եմ, շատ լավ եմ։ Հարազատ տաղավարա։ Իրականում ոնց որ մեր հին տունը լինի։ Մեր հին տունը լինի աշտարակի։ Չէ, աշտարակի չէ, տեղը չեմ ասի, բայց ու տատիկ, պապիկ, սենց, ինչ որ լավ ջերմ աուրա է, տաք։ Հայ, այս ընթացքում ալիքները թեքյուլ ենք Մոսկվա նայենք, այսպես լուրջ, նստելու ենք նայենք, լավ, եթե տենց եք ուզում, այդպես կանք։ Բայց քանի որ այսօր թեման թատրոնն է, և դուք շատ զբաղված եք, այսպես հազիվ են կտրել ներկայացումներ, որովհետև մինչ եթերի երբ որ շփվում էինք, հասկացանք, որ բազմաթիվ ներկայացումներում եք այսպես զբաղված, և սկսենք քեզնից, Անի ջան, ինչպես ստացվեց, որ պահից հասկացար, որ դու պետք է գնաս թատերական, և որ պահից հասկացար, որ ճիշտ եմ արել, որ եկել, և սա իմ մասնագիտությունն է։ Ծնված օրվանից պատմեմ, հազարն է։ Եթե հիշում եք, հա, բնականաբար։ Բայց այ հետաքրքիր է, փոքր ժամանակ, այդ փոքր տարիքում այդ դերասանական խաղանկարվելը։ Դե ավելի եմ, որ պուճուր, որ ոչինչ չեմ հիշում, պատմել են հաճախ, որ դու այն վաղ հովարային, չէ, հովարային լույսեր էր, չէ, ես դա հիշում եմ, հնդկական ֆիլմեր էինք նայում հեռուստացույցով, երբ որ ավարտվում էր, ես ինչ-որ երգել եմ եւ այլն։ Տանցոր դիսկոյի երգերը։ Այո, այո։ Մի խոսքով մեծացա։ Մեծացա, ֆիլմերը էլ ցույց չէին տալիս, որ երգեի։ Չէ, իրականում սիրել եմ պարուհի էի ուզում դառնալ, գնացի արվեստի ուսումնարան։ Հետո այն ընթացքում էլի բավականին տեղեր գնացի, պարեցի, երգեցի, հա, հասկացա, որ չէ պարուհի, արվեստի ուսումնարանը պիտի շարունակեի, չգիտեմ ինչի, հասկացա, որ դերասանուհի, մի հատ բան ասեմ, կապակցված ինչ-որ բան կար այդ բեմը հենց, ես ասեմ, որտեղ որ գործունեության հիմնական մասը շարունակեցիր, հիմնական ներկայացումներում կարծես ակտիվ են ու պարում են, ես նկատել եմ։ Այդպես չգիտեմ, գիտեք միտքը, այսինքն որ ես չեմ նստում որոշում, կարող ասենց գա ու հասկան, որ դա եմ ուզում, ու ես այդ մտքերին ուշադիր եմ լինում, որովհետև կարծում եմ, որ դա հենց այնպես չի գալիս։ Իսկ որ պարում է, որ ասեր, այ ես ճիշտ եմ արել, որ այ իմը սա էր։ Մի տեսակ, գիտեք, միշտ դրա մեջ եմ եղել, չեմ հասկացել, որ պարն էր, որ… Այ, բայց նաև հետաքրքիր է, իրականում այն ժամանակ մի քիչ վերաբերում էին այդ թատրոնի դերասանի մասնագիտությանը, մի քիչ այլ կերպ էին, չէ՞, վերաբերում։ Այ հետաքրքիր է տանեցիների կարծիքը, այ որ որոշեցի։ Հա, իրականում հայրս երաժիշտ է, այսինքն… Արդեն հասկանալի։ Մենք, հա, արվեստագետներ կան մեր ընտանիքում, ուղղակի որ երբ որ ընդունվեցի առաջին կուրս, իմ հայրս ուզում էր, որ կոնսերվատորիա ընդունվի, բայց ես գնացի թատերական։ Էի լավակարին չէ, ասեն բժշկուհի դարձի։ Հա, ասում էին, որովհետև ասում էին գումարը շատ է, բժիշկները ասում էին լավ գումար են աշխատում, բայց դա այդ ժամանակ մեզ համար։ Չէ, այստեղ ստոպ, բոլոր տեսախցիկները ուղենք ես կոմ։ Նիկ ջան, դու որպես ավելի մոդեռն հատվածում, թվականը, եթե Էսպանին արագը հիշես կասես, որ թվականից սկսեցիր արդեն թատրոնում հանդես գալ, և այ այդ բախումը եղել է ընտանիքում, որ իրավաբան չէ բժիշկ ու դու գնաս թատրոն։ Չէ, չէ, այդ բախումը իրականում ինքս իմ մեջ է եղել, քանի որ ես ուզում էի ի սկզբանե ծրագրավորող դառնալ, հետո հիմա ակտուալ է։ Իդեպ հիմա ավելի ակտուալ է։ Ակտուալ է, հա, ու ավելի լավ կլինի։ Չէ, իրականում ավելի լավ չէ լինի։ Տենց 3 ամիս էր մնացել քննությունները սկսելուն, ես այդ 3 ամսվա ընթացքում որոշեցի ընդունել թատերական միտքս, արագ փոխեցի, իհարկե բոլորը ասում էին, ինչի ես ուզում, այսքան պարապել ես, այսքան բան։ Մի խոսքով ու այդպես ընկերս Սոս Սարգսյանի թոռը, Հայկը,
ինձ համոզեց, ասաց, չէ, դու կդառնաս դերասան, ես համոզված եմ, քո մեջ կա այդ, ասացի, չեմ ուզում, ասաց, չէ, պիտի պապիկս իր համազգային։ Դե հենց էդ է, չգնացի համազգային, գնացի դրամատիկական թատրոն։ Այդպես, Սոս Սարգսյան ինձ լսելուց հետո ասաց, դե կդառնաս, ասի, դե լավ, եթե Սոս Սարգսյանը ասում է, որ ինչ-որ բան կդառնամ, ուրեմն կդառնամ, այդպես որոշեցի ընդունել թատերական։ Հրաշալի է։ Բայց կար ժամանակ, օրինակ, հետաքրքիր է ձեր կարծիքը, կար ժամանակ, որ ասում էին թատերականում սովորել այդքան էլ պարտադիր չի, չէ՞, ինչ որ այսպիսի կարծիք։ Սերիալներում նկարվելու համար, հա։ Հա, այդպիսի կարծիք կար երիտասարդության շրջանում, որ պետք չի, այ դուք ասեք, ինչքանով է կարևոր։ Գիտեք ինչ, սա մի քիչ յուրաքանչյուր դերասանի մոտեցումն է ռեժիսորի նախ թեկուս սերիալի, հա, կապչունի, եթե իրան ձեռքա տալիս որ իրա սերիալում խաղան այնպիսի մարդիկ, ովքեր կրթություն չունեն եւ դա իրան չի խանգարում, միանշանակ դա ինձ էլ չի խանգարում։ Հա, իսկապես ես ուղղակի այդտեղ չեմ լինում, այսինքն յուրաքանչյուրը իր որոշումը ինքն է կայացնում ու ես դեմ չեմ ոչ մի բանի, ես ուղղակի չեմ մասնակցում, բայց դեմ չեմ։ Նախ անի, քանի տարի ես արդեն թատրոնում։ 2003 թվականից ուսանողական տարիներից արդեն մի համ սովորում էի, համ խաղում էի երաժշտական մյուզիկլի թատրոնում։ Հոբելյանական 20 տարին է, հա։ Հա։ Հաստատ։ Եթե իմանանք, որ մարտի 18-ին եք ընդունվել, իմացեք, որ մենք հատուկ 20-ամյակի շրջանակներում ենք գրում։ Ժամանակեր քննությունները։ Չէ, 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 սեպտեմբերին։ Մեր ժամանակով մարտի 18-ին էր, ես 2001-ին եմ ընդունվել։ Ես 2001-ին եմ ընդունվել, այդ ժամանակ մարտի 10-ից սկսվում էր։ Ես մեր ադմինիստրատորներին քնդրեի տորթի այս պայիս թխեին, որպեսզի մենք փորձենք շնորհավորենք։ Նշել։ Չէ, տարբերությունների մասին խոսենք, հանդիսատեսը, բյուջեն։ Իրականում կա տարբերություն, բայց վատ տարբերություն կա, ինձ թվում է անցած տարիների ու հիմա, այսինքն պատմելով մեծ սերնդի մարդկանց հիշողությունները ու թե նրանք ոնց էին պատմութատ խոսում թատրոնի մասին, թե մարդիկ ոնց են հաճախել, ասեմ կամաց մոտիկանում ենք դրան, որովհետև ես հիշում եմ մեր մեծերը թատրոնում միշտ ասում են, իրենք շաբաթը 7 օր ներկայացում են խաղացել, մենք խաղում ենք շաբաթը 3 ներկայացում, բայց արդեն ավելացել է, 4-րդն էլ ավելացել, արդեն շաբաթը 4 ենք խաղում ու այդպես կարծում եմ կամաց, երբ ես կամերայինում եղել եմ ներկայացման, լուրջ եմ ասում, ֆուլ արել եմ, մենք եթե շաբաթը 4 է, մեր մոտ ամիսը 40 օր է ներկայացում։ Ու իդեպ երբ զանգահարես, եթե ուզում ես ներկայացնես, կամ տվյալ օրը չես կարող, որովհետև ամբողջը ֆուլ լցված է դալիճը կամերայինով, իրականում այն է։ Այդ ինձ դուր է գալի, ու մանավանդ երիտասարդ սերնդի մոտ, այն որ բողոքում են կան, չէ՞ մարդիկ, այս ջայլերը չեն գալիս, բավական լավ։ Իսկ ինչ եք կարծում, այն ներկայացումները մերս ջահելներին համապատասխան են, իրենք փոփոխության ենթարկվում են, թե չէ։ Դե տարբեր թատրոններ չէ, տարբեր ինչ-որ ոճային թատրոններ են։ Չէ, ձեր երկու թատրոնում էլ ժամանակակից ներկայացումներ բեմադրվում են։ Կարող է կամերայինում ավելի շատ, որտեվ այնտեղ կամեն շիկները սկզբան է եղել, բայց օրինակ դրամատիկականում էլ կա, երբ կլասիկան, չէ՞, եւ կա։ Վերջերս հա, այս թեմայով մենք ճուճել ներկայացում, այլ հասկացում ճուճում ճուճել ներկայացում ունենք, որը բուլինգի մասին է, դպրոցական բուլինգի, ու մեր հանդիսատեսը հիմնական այդ ներկայացման շատը երեխաներն են, ասեմ գալիս են, սենց աղմկում են, անցնում է 10 րոպե ու զգում ես լռություն է դառնում, ինչ-որ ահան իրանք իրանց են տեսնում, իրանց դպրոցն են տեսնում, են մտքերը, որոնք իրանք չեն կարող արտահայտեն, հիմա տեսնում են, իրանք իրանց կողքից ու շատ արագ լրջանում են ու ներկայացումից հետո սենց լուրջ դեմքերով գնում են տուն, ու մի անգամ մենք հյուր էինք մի դպրոցում, մեզ կանչել էին, այդտեղ գնացինք, այդպես զրուցեցինք երեխաների հետ, շփվեցինք, անցավ 2 ամիս, այդ դպրոցում արկղ էր, որտեղ երազանքներ եւ ցանկություններ երեխաները եթե ունեին, գցում էին այնտեղ իրենց մտածածը, ուրեմն դպրոցի մեծամասնությունը ուզելա, որ նորից դրամատիկական թատրոնի դերասանակազմը նորից գնա իրենց տեսնի, որտեղ այդքան տպավորված էին ներկայացումով, ու ասեմ, մինչև էլ ենք հանդիպել իրենց հետ, նույնիսկ վեբն ենք արտացել, վեբն ենք արտացել, նոր եկել ներկայացումը, մի խոսքով կա այս սերունդը ու փոփոխությունը։ Ես ասեմ, հիմա լավ ժամանակներ չէ՞, լավ, այս պահին լավ ժամանակներ չի թատրոնը։ Այն ժամանակ էլ է լավ եղել։ Ասեմ, ուղղակի մի հատ էսպիսի բան կա, որ այն ժամանակ հանդիսատեսը գուցե եւ այդքան չի փոփոխվում, մենք ինքներս
vor aciu menk, այսինքն ինֆորմացիան հիմա ավելի շատ ա մեզ, հա, գալիս, ավելի հեշտ ամեն ինչ, այն ժամանակ գուցե այդ բարդություններն էր, մի քիչ այն ժամանակվա հանդիսատեսը ավելի կան ժանրային ներկայացումներ, որոնք մի քիչ չեր ընդունվում, այսինքն մի քիչ գուցե հակուստի բաց լինելը, հա, ես մյուզիկալի թատրոնում եմ եղել առաջ, հետո նոր 2010 թվականից կամերային եկա, ուզում եմ ասեմ, մենք էլ ունենք այն ժամանակ ներկայացումներ, որը որ երևի Բրոդվեյում շատ վաղուց են, հա, մենք մի բուճուր մասնիկ վերցնում ենք, օրինակ հագուստից մի քիչ այս թափանցիկ էր լինում, մի քիչ դա վատ էր ընդունվում, այդ առումով շատ լավ, բայց հիմա կամերային թատրոնում շատ լավ, հիմիկվա սերունդը շատ լավն է, իսկապես խելացի սերունդը, հա, դաժե մեզ մոտ էլ գալիս են կամերային թատրոն փոքր երեխաներ, որ փոքր ասելով 14-13 եւ գալիս են շատ լուրջ ներկայացումներին, ասեմ ավելի շատ, քան այն երաժշտականը, երաժշտական ավելի շատ գալիս են մի քիչ ավելի հասուն կանայքով, ասենց ուրախանում են տան հոգսերից, կենցաղից կտրվում են, տեմպո ռիթմ են փոխում ձեր մոտը, իսկ այդ շատ ավելի լուրջ ներկայացումներին լինում են բավականին երեխաներ, հա, մի քիչ երիտասարդ տարիքի, որոնք այդ բարդ գործերը, Արա Երնջակյանը, Արա Երնջակյանի պիեսները, որոնք որ մի քիչ պիտի ինտելեկտ ունենաս, որպեսզի հասկանաս, հա, մի քիչ բարդ գրված։ Ես ասեմ, յուրաքանչյուր ներկայացման համար պետք է մի քիչ ինտելեկտ ունենալ։ Հա, բայց ես հասկանում եմ, հա։ Հա, Երնջակյանը տողատակեր կան։ Ոչ, այո, տողատակերը մի քիչ շատ են ու գալիս են այդպես ներկայացմանը սկզբից տվում է ուրախն են, հա, բայց բայց իրականում լավ է, որ հասկանում եմ վերջում, դիտի մեզ ենք լավ ենք։ Ես ճիշտ հիշեմ, այ դուք կօգնեք ինձ, ես փորձեմ ասել, տեսնեմ, պետքա որ ճիշտ հիշեմ, 12, 2012, 13, այդ թվականներին կարծես մի քիչ ճգնաժամ էր, չէ՞, թատրոնում, 14, օրինակ համեմատականների, ավելի շատ երևի 2000-ականների սկիզբ։ Չէ, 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 օրինակ իմ համար է 12, 13, 14 թվականներին, ես կարող եմ լավ այդ պահին եմ ընկալ, օրինակ վերջի տարիներին ավելի ակտիվ, ավելի մարդիկ հոսքը դեպի թատրոններ, արագ ամեն ինչ sold out, արագ անշլակ վիճակներ, քան օրինակ այդ թվականներին ես հիշում եմ, օրինակ այդպեսի տպավորություն կա իմ մոտ, այդպես տպավորություն կա իմ մոտ։ Մի տեսակ, գիտեք, երևի ես այդ ռիթմի մեջ եմ եղել։ Հա, ուրակի մոտ է տպավորությունը։ Մեր թատրոնում էլ միշտ մեր հանդիսատեսի իսկապես կա, մենք ունենք մեր հանդիսատեսեն, որ պակաս չի եղել, գուցե ես դա չեմ նկատել։ Չէ, կամերայինի մասով, չէ, որտեվ այն մասով, որ օրինակ ողբերգությունները, օրինակ Շեքսպիրյան ներկայացումները շատ բարդ էր վաճառելը մեր թատրոնում, այսինքն չէին գալիս մարդիկ, բայց հիմա ոնց որ օրինակ կոմեդիաները կգան նայելու, գալիս են այնպես Շեքսպիր նայելու։ Հա, չէ, էդ եմ ասում, ես որ միշտ մեջն եմ եղա, այսինքն ներկայացումներն է, որ նույն ժամին է տարբեր, 7-ին ամիս սկսում, ես ոչ հաճախ եմ կարողանում ուրիշ տեղեր գնալ, իմ մոտ այդ տպավորությունը միշտ սենց է երոնդ էներգիան է գնալ։ Թույլ չի տվել, հա, այ քանի որ հիմնական այդպես ծանր ներկայացում կոչեն կամ չգիտեմ, այդպես ավելի կլասիկ, ավելի այդպես հասուն ներկայացումները բեմադրվում ավելի շատ դրամատիկական թատրոններում, դրամատիկականում, այ ոնց այդ գեղարվեստական ղեկավար, այդ դուք տարբեր ժամանակներին, որ ներկայացումը պետքա փոխել ըստ տեմպի, օրինակ, չգիտեմ, եթե 90-ականներն են խաղացել կամ 80-ականներին, 2000-ականներին կամ հիմա, այդ փոփոխություն կրում է ներկայացումը ավելի այսպես, չգիտեմ, նոր արագ ժամանակներում փոխել մի քիչ ավելի ուրիշ տեմպի տալ։ Իհարկե, հիմա ամեն ինչ արագ, իրականում ես վերջերս նույնիսկ նկատել եմ, որ երբ որ Instagram-ով թերթում ենք, մի րոպե անոց վիդեոն իմ համար արդեն երկար է, արդեն ես արագ թերթում եմ մյուսը ու հասկանում եմ, որ չէ, ամեն ինչ շատ արագ է ու թատրոնն էլ իր հերթին պետք է արագ լինի ու այդ առումով էլ մեզ մոտ թե բեմադրության ընթացքը, որ առաջ օրինակ երևի 4-5 ամիս տևում էր կար ներկայացում, որ բեմադրում ենք, հիմա սենց ներկայացում ունենք 2 ամիս, որտեղ կամերայինում այդ խնդիրը չի եղել, ընդհակառակը իշխոպայի ավելի արագ է եղել մարդկանց համար։ Գիտեք, մեր ներկայացումները, հա, ես միշտ Արա Երնջակյանի հետ որ զրուցում եմ, միշտ ասում եմ, հարարություն, ի՞նչ, ո՞նց եք դուք գրել մի բան, որը խաղացել եք 30 տարի առաջ ու հիմա ակտուալ է։ Ու այդ թեման չի ավա, այդ ակտուալը նաև հիմա։ Նազարը, չէ՞, օրինակ Նազարը, Նազարը իզեն, Պարունայիկ ամեն ինչ կործանվում է, բայց դեռ կարելի է ապրել, զվարճանել ու մի շարք։ Դու վերջերս Կեսարը նայեցի ձեզ մոտ։ Ահա, շատ լավ, շատ լավ ներկայացում, շատ լավ ունեցի։
միշտ ակտուալ է, չի փոփոխվում։ Երաժշտությունները կարող է ընթացքում փոխենք, մնացածը նույնն է մնում։ Հա, գրեթե նույնն է մնում։ Ասելիկը չի փոխվում։ Չի փոխվում, այնքան հետաքրքիր է, որ ամեն տարի այդ նույն ասելիկը կարևոր է։ Ինձ թվում է խաղաոճը փոխվում է, սերունդների հետ նաև կապված, խաղաոճը ասելիկը չի փոխվում, խաղաոճը բնականաբար, բնականաբար։ Ձեր մոտ որտեվ ավելի այդպես կարող է ավելի հանդիսատեսը գա, օրինակ շատ ժամանցային վիճակ լինի երկայացումը, չէ՞, ավելի թեթև, ավելի տեղ-տեղ կոմերցիոն, այ ոնց է հանդիսատեսը դա ընդունում, որ գալիս է Ղափսանյանի անվան դրամատիկական թատրոն, կլասիկային սովոր։ Մենք բեմ բարձրացրեցինք ներկայացում, որտեղ Paul Dance կա, մենք սպասում ենք ինչ արձագանք կլինելու։ Դա մակ գանգստեր մակում էր, թե գանգստեր մակում, մտածում ենք հեսա հանդիսատեսը վախում ենք, ասում ենք, չգիտեմ, մի բան չի։ Լոլիկներով է եկել։ Հա, բայց չէ, ասեմ, շատ լավ էր, լավ ընդունեց, ընդունում է ու շարունակում է։ Դա իրական ճիշտ ներկայացնելն էլ շատ կարևոր է, որ այդ չանել գրեհիկ, օրինակ կամերային թատրոնում էլ, չէ, օրինակ կա այդ ազատ ոճը ինչ-որ տեղ, չէ, նույնիսկ խոսքի առումով, հագուստի առումով, բայց այդ արված այնքան ճաշակով, այնքան որակով, որ դու նայում ես, ուղղակի էսթետիկ դու հաճույք ես ստանում, էլի, այդ շատ կարևոր է բեմ։ Հա։ Անի, ասում են, պետք է լինես խելար, որ ես թատրոնում չէ, ապրես, գոյատևես, չուզենաս դուրս գաս թատրոնից, այ այդ ուզվամ դրանից խոսենք, որ թատրոնից է երկրորդ տունն է։ Հրաժարվես մի շարք հեռուստատեսային առաջարկներից։ Խոսիր թատրոնից, ինչքանով է քեզ են հարազատ։ Գիտեք, ես երբեք ինչ որևիցե երևույթի ֆանատիզմով չեմ վերաբերվում, երբեք ես առողջ չեմ դատում ամեն ինչ, ես ուզում եմ առողջ ապրել։ Ես թատրոնը շատ եմ սիրում ու այնպես չի, որ ես չեմ կարողանում դուրս գալ, հա, կա այդպիսի բան, որովհետև ոնց որ քո տնից դուրս գաս, գնաս ապրես մի հատ եսին որտեղ, դա այդ զգացողությունը կա, բայց ես չեմ ուզում, որովհետև ես դրանով սնվում եմ իսկապես, խելար պետք է ով չի, խելար կարծում եմ կամ ծնվում ես կամ չէ, որովհետև կան շատ լավ դերասաններ, բայց այդ խելարությունը չունեն, բայց իրենք լավ դերասաններ են։ Հա, դա ներսի ինչ-որ էներգիայի ազգացողություն է, վիճակա եւ բնավորություն է, որը չգիտեմ, դա դու ծնվում ես եւ ունենում ես։ Թատրոնը որպես երկրորդ տուն, այս մասին ձեր կարծիքը։ Նիկից սկսենք, որտեվ ձեր համար կարծես թե դուք անընդհատ, ես որ կամերային ցիներ լսում եմ, միշտ Երնջակյանը, մեր կամերայինը, Երնջակյանը, կամերայինը, հայրը, Երնջակյանը, մեր տունը, կամերայինը, իսկ դրամատիկական։ Ու նաև կարող եմ այսպիսի մի հարցին հարցով, հա, շարունակեմ, որ կա այդ վախ հետապնդումա ձեզ, որ այ մի օր թատրոնում չեք լինի, այ ամեն ինչը ճիշտ պետք է անել, որ թատրոնը պահեք, հա, այսպես այդ վախը կա, թե չէ։ Բայց ցույց թատրոնում չէ, չէ, միտքը չկա, որ մի օր թատրոնում չեմ լինի, որովհետև այդ դու այնքան ես սիրում, իսկականից երկրորդ տան նման, այնքան է սիրում ու ամեն գնով պահում ես այդ թատրոնը, միշտ մեր գերարտական ղեկավարն ասում, Արմեն Խանդիկյանը, որ թատրոնից չեն տանում ինչ-որ բան, թատրոնը բերում են, մենք բոլորս ամեն ինչ աշխատում ենք բերել թատրոն ու մեր սկսած մեր առօրյայից, մեր ժամանակից, մեր, չգիտեմ, էներգիայից, թեկուզ տեսեք աշխատավարձը քիչ է, բայց մենք ավելի ենք այնտեղ։ Բայց կոմունալները ես եմ վճարում։ Նվիրումով ենք անում, քան ինչ որ մի ուրիշ տեղ կգնայինք ու կանենք, էլի։ Չէ, դա հրաշալի է։ Հաստատ երկրորդ տունը հաստատ։ Հրաշալի, որտեղ ով մի անգամ այդ դրա մեջ եղել է, ինքը իստի մոտ դժվար կարողանա դրանից։ Գիտեք, այդ պահին չես մտածում, որ դու կարող ես այդ տեղից գնաս կամ էլ չխաղաս, այդ չես մտածում դու։ Իսկ այսինքն, եթե գնանք հիշողությունների գիրկը, առաջին ներկայացումը, որ խաղացել եք, ինչ զգացողություններ է այդ առաջինը խաղալուց, բեմ, հանդիսատես, չգիտեմ, էներգիա։ Առաջին ներկայացում։ Ահա, լավ է։ Չեք հիշում, մտո պետք է ավելի շուտ հիշեր, 2009-ից, չէ՞։ 2008-ից խաղացել, ու թատրոնում Չէ, ես առաջին ներկայացումը խաղացել եմ, ասեմ, ինձ հետ էր խաղում Վլադիմիր Մսրյանը, ես նոր էի, 16 տարեկան, Արտուր Ութմազյանը, Հերոստրատի մահներ, Հերոստրատի մասին ես նոր եմ մտել թատրոն ու ինձ ասում են, ու գիտեք ոնց էր, այնտեղ մի հոգի դուրս էր գալիս թատրոնից, երիտասարդ, ու այսպես ասած ճակերտավոր մասովկայում պետք էր մի տղա, ու ինձ տվեցին դերը ժամը 4-ին, ասեցին 7-ին կգաս կխաղաս։ Ու ես հիմա սենց
Չգիտեմ, շատ վատ վիճակում եմ, ոնց եմ խաղալուս, նայում եմ կողքս Մսրյանն ա, Ութմազյանն ա, մի խոսքով ինչ եմ անել, ինչ եմ անում, ինձ մոտ այդ լարվածությունից չի ստացվում։ Չստացվեց, փորձի ընթացքում Արմեն Խանդիկյանը ասաց, տղաս, դու չես խաղա այսօր ներկայացումը, հանգիստ փորձարա, ուղակի փորձ, հետո կխաղաս։ Ահա։ Ու այդ որ ասաց, որ դու այսօր չես խաղա, հետո կխաղաս, հանգիստ փորձարա, այդ լարվածությունը թուլացավ, այսպես ասած, որտեվ դե այսօր չեմ խաղա, լավա, հա, հանգիստ փորձանա։ Մորանալ հերոստրատին։ Այո, այո։ Ես էլ ներկայացնում եմ շատ։ Անից քիչ ես քո առաջ ներկայացնում եմ։ Այ հարկե։ Ես թերևս ավելի պատրաստ եմ եղել բեմում ելույթ ունենալուն, որովհետև այդ ռիթմի մեջ էինք, մեր այդ մյուզիկալ բաժինն էր, բարի երգը։ Քեց մյուզիկալն եմ խաղացել առաջին անգամ։ Ու դա մյուզիկալում, թատրոնում։ Դա կամերային երաժշտական պետական, թե կամերային։ Եթե խոսում ենք առաջին ներկայացման, դա է եղել, հա, մյուզիկալի թատրոնում է եղել, դա էլ է ներկայացում։ Հա, ես շփոթեցի, իմացա կամերա։ Ոչինչ։ Եվ հա, իհարկե վախեցել եմ, լարվել եմ, որովհետև համուսանող էի, հերիք չի։ Մի հատ էլ այդ շատ մեծ ուրախ էի, շատ երջանիկ էի, լացում էի բեմի վրա, որ ես այդ խաղում եմ, այդ ու վերջում այդ հուզմունքից նստելու չէի կարողանում վեր կենալ, բայց այդ առաջինը, գիտեք, այդ առաջինը հա ուրիշ էմոցիաներ է, բայց որ ներկայացումը նոր աբեմադրվում, հա, միշտ այդ դիմացի ընթացքը ոնց որ առաջին լինի։ Այդ թիթեռնիկները, այդ սրտի։ Ես օրինակ ստեղծագործողներից անկախ ինձ տարիքից միշտ լսել եմ, որ ու ամփորձից, որ ինչքան շատ ես հուզված, ներկայացումից կամ հերոստատեսային ինչ-որ հաղորդումից առաջ, այդ դա ավելի լավ է ստացվում։ Երբ որ այն պայն, երբ որ դու սկում ես չհուզվել այդքան, այսպես թեթև վերաբերվել քո մուտքին, այդ դա այդքան շատ տարբեր է։ Հա, ես շատ լսել եմ օրինակ։ Շատ տարբեր է։ Չէ, դա ճիշտ ասում եմ, բայց տարբեր է։ Այդ շատ տարբեր է։ Կա որ ես մի հատ բան եմ նկատել, երբ որ դու շատ մեծ sense նվիրումով ուզում ես անես, ուզում ես լավ խաղաս։ Ինչ ստացվում, չէ՞։ Այդ ավելի վատ է ստացվում։ Քան երբ որ դու sense ինչ որ այդ օրը հավես չունես, այդ օրը, չգիտեմ, ինչ որ վիճակների մեջ ես, քո մտքերով ես, չգիտեմ։ Նայ, պրեմիերաները ճիշտ է։ Մի այդ պրեմիերաները։ Հա, հա, չէ, երբ որ լարումը հուզմունքը կա, բայց որ ներկայացում արդեն հստակ գիտես, դրա մասին չի խոսք, այլ այն որ նոր պրեմիերա է կամ չի։ Դե իհարկե չես կարող։ Հենց այս գործի ամենալավ բանը այն է, որ ամեն օր ինքը նոր է, ամեն ներկայացում դու այդ օրը ո՞նց ես արտնացել, թե դու այդ օրը ինչ ես արել, ինչ հարաբերությունների մեջ ես դու քո անձնական կյանքում, չգիտեմ, ազդումա այդ օրվա դերի։ Եվ հանդիսատեսը հասկանում է, չէ՞, որ իհարկե, օրինակ իմ դեմքից, ես իչքան դերասանություն եմ անում բեմի վրա, ես չեմ կարողանում թաքցնել, օրինակ մարդիկ լինում է, ու դա շատ վատ է։ Ես ասեմ, հանդիսատեսը հանդիսատեսը նկատում է, շատ հետաքրքիր նորմա։ Բայց դա վատ է, որովհետև ինձ լինում է պահեր, որ հանդիսատեսը գալիս է մի քիչ ավելի ծանոթ, ասում եմ, ինչ որ բան է եղել քեզ։ Ասում եմ, չէ, բայց գիտես ինչ դայտակը, որ ես քեզ նայում եմ, միշտ ու շատ ուրախ ես, ամեն ինչ շատ կարքին է քեզ մոտ։ Ես իսկապես ուրախ եմ, բայց դե հո տենց լինում է, չէ, որ այդ օրը ուրախ չեմ։ Հարթակների բախումի մասին, տեսեք, երբ որ հերոստատեսությունն էր թափ հավաքում, միշտ բախում կար թատրոնի հետ։ Հիմա համացանցն է նոր թափ հավաքում, ինքը արդեն բախվում է հերոստատեսության հետ։ Չեմ ուզում նստենք ու շակենք, թե հաջորդը ինչ հարթակներնելու, որ թատրոն, որտեղ մարդիկ ժամանակը ավելի շատ կարող տրամադրեն համացանցին, հերոստատեսությանը, թատրոնին։ Դուք այն մարդիկ եք, ովքեր մի շարք ներկայացումներում եք ու ավելի շատ զբաղված եք թատրոնում։ Իսկ ինչ այսպես պլաներ կան, չգիտեմ, օրինակ հերոստատեսությունում, և ինչ առաջարկներն եք սիրում, կամ ինչ եք ուզում, որ այ եթե հերոստատեսություն կամ համացած, օրինակ այսպիսի պրոյեկտում ես հանդես կգայի։ Կարանք նիկից սկսենք, եթե ինչ-որ թե ոչ մի հետաքրքրված է, հետաքրքիր բան իհարկե կան, իհարկե անում են հետաքրքիր բաներ, իհարկե կան պրոյեկտներ, որոնք շատ լավն են։ Կախված է սցենարից, իսկ թվում կապչունի ինչ ես անում, պիտի լինի հետաքրքիր։ Այսօր ամենակարևոր երևի բանն է, հետաքրքիր կոնտենտի այս աշխարհում։ Ես էսպիսի մի միտք ունեմ, միշտ ասում եմ, որ թատրոնում չկա լավ կամ վատ, կա հետաքրքիր ու կա ոչ հետաքրքիր, իմ համար։ Չէ, թատրոնը հա։ Նու ամեն տեղ է դա, պիտի լինի կամ հետաքրքիր կամ ոչ հետաքրքիր, եթե հետաքրքիր է ինքը միշտ կապրի, միշտ գոյություն կունենա, ոնց որ գիրքը, եթե հետաքրքիր է այսօր, ես համոզված եմ, որ կարդում են գիրք լիքը մարդ, որովհետև ինչ որ մի հատ գիրք հետաքրքիր է կարդում, որը հետաքրքրի չի չեն կարդում, որտեղ բարձա։ Հա, Նիկ ջան, քեզ էլ ենք տեսել։ Ոչ մի բախում նույնը կներեք, հերոստատեսությունում էլ, եթե ինչ որ մի բան հետաքրքրի է, հաստատ համոզված եղեք, որ նայելու են։ Նո, միանշանակ, այ օրինակ սիտքոմում քեզ անին, գիտենք, օրինակ երեխաները շատ սիրում են, շատ-շատ, ու սիտքոմում էլ դու իրականում շատ ցենց սիրուն ու լավ ես նայվում։ Բայց տվյալ պահին կարծես թե սիտքոմ
հեռուստատեսնում չես չկաս։ Չէ, առաջարկներ եղել են անկեղծ, բայց իսկապես պահը եղել, որ իսկապես զբաղված եմ եղել, իսկ պահը եղել, որ ասել եմ, որ իսկապես զբաղված եմ, բայց զբաղված չեմ եղել։ Որտեվ հավատացեք հեռուստատեսը ուզում է տեսնի ձեր երկուսին, որտեվ ինչի, երբ որ փոքր ես երևում, համով ես երևում, ամեն առաջարկ չէ, որ ընդունում ես, այ այդպիսի արտիստները ավելի այսպես սպասված են հանդիսատեսի կողմից, որտեվ կան լեգենդար մարդիկ, ովքեր այն որ փոխում ես, է, ընդհատ։ Չէ, օրինակ հասկացանք, լավ, այդպիսի մարդիկ էլ կան։ Ես կարծում եմ այն ինչ, որ պիտի լինի, հա, եթե ժամանակին։ Չէ, ես մի քիչ հավատում եմ այդ ամեն ինչին, որ ինձ մոտ ամեն ինչ գալիս է, այսինքն ես չեմ փնտրում, ես ոչ էլ տանը նստած սպասում եմ, բայց եթե ես պիտի ինչ-որ տեղ խաղամ, պիտի ինչ-որ հեռուստատեսային նախագծում կամ ինչ-որ ներկայացման, ես չգիտեմ, իմ մոտ ստացվում եմ, գալիս է, ասենց մեկ էլ զանգ է։ Պետք է հասկանա, որ դու էլ զգաս, որ քոննա, չէ, այդպես է։ Պետք է աշխատես ուղղակի եւ վերջ։ Հա, քո վրա, ինքդ քո վրա աշխատես, աշխատես ու ամեն ինչ հաստատ կգա ու կլինի։ Ես դրան համոզված եմ։ Չի կարա մարդ աշխատի ու չհասնի ինչ-որ բանի, ու չնկատեն։ Բայց նաեւ կան մարդիկ, որ աշխատում են, բայց կգա մի օր, որ կնկատի։ Հա, ես կուզենայի մի քիչ շուտ գար, օրինակ ես Բրոդվեյ եմ ուզում գնամ ու կլինի, դա։ Հա։ Այ կամերային ներկայացումները շատ եք շրջագայում, չէ՞։ Ահա, այ պատմեք ընդեղի հանդիսատեսից, Թուրքում ո՞նց է հանդիսատեսը, ո՞նց են ձեզ դիմավորում, կա տարբերություն թե չկա։ Միանշանակ կա կարոտը, եթե հայ համենք, հա, հա, այդ կարոտը կա, ո՞նց ուզում է, ինչ ներկայացում ուզում է լինի, այդ կարոտը կա, իհարկե տարբեր է, տարբեր է ոչ թե վատ ու լավի, այլ էմոցիոնալ դաշտն է տարբեր, հա, ավելի սենց կարոտած ուրախ, ջիգյարով են շատ բաց տարի։ Մեզ մոտ են կարոտած տենց լավը, բայց իրեն գիտեմ, որ երբ ուզենան, օրինակ կանան մյուս շապատ կա ներկայացնային։ Որ շրջագայում պետք է շրջագայեք, ամբրանը կան, թե պլաններում կան, կան ինչ-որ բաներ պլաններում, տեսնենք ինչ կլինի։ Հա, մեզ մոտ բանը, փառատոնի գնացին վերջերս Համլետ ներկայացումով, Շեքսպիրյան փառատոնի Պարսկաստան, իրան շատ լավ էր անցել, շատ լավ ընդունել էին, շատ լավ խաղացել էին։ Չէ, լավ հանդիսատես։ Հա, լավ է, եւ մի փոքր խաղենք, այո, պատրաստ ենք։ Ոչ այնպես գրանդիոզնի, որ այս լավ բան։ Մի փոքր ուզում ենք ստուգենք, թե որքանով է տեղեկացված ձեր հարազատ թատրոնից։ Ես հիմա կթվարկեմ 4 տարբերակ եւ դուք ասես, թե հետեւյալ ներկայացումից որոնք են բեմադրվել կամերային թատրոնում 70-ականներին։ Բայց մենք կփորձենք քեզ օգնել։ Լավ, բարի, բարի։ Ահա, 7 կատակ Հայաստանից։ Այո։ Պարոնայք, ամեն ինչ կործանվում է, բայց դեռ կարելի է ապրել եւ զվարճանալ։ Ես ինքս խաղացել եմ եւ արտավազդ եմ ստացել։ Սիրահարվածների մուտք արգելվում է։ Չկա։ 3 գումարած 2։ 3 գումարած։ Հետևել տաբրակներից 2-ն։ 2-ն են։ Պարոնայքը եւ Դե դա, ահա, վերակենթանացվեց, այսպես ասած, չէ՞։ Դա առաջին շրջանում ու դուք եղել եք, չէ՞։ Այն առաջինում, չէ՞։ Այդքան լավ չեմ պատահում։ Չէ, չէ, 10, որ 14-ին, 15 թվականին։ 13 թվականին։ 7 կատակ։ Հո, հրաշք։ Մի անգամ էս փայլուն պատասխան։ Ստուգենք Նիկոլային։ Այո, Նիկոլայ ջան, հիմա հարց համացանցից, բայց թատրոնի հետ կապված։ Դրամատիկական թատրոնի Instagram-ի էջը, այս պահի դրությամբ, մեր այս նկարանման պահին, քանի post գրառում է արել։ Այդպես տարբերակներ կասեմ, տարբերակից մեկն է ճիշտը։ Այսօր։ Հա, այս պահին։ Այսօր չէ, այս պահին։ Հա, հասարակեջում քանի post չեն թողելու։ Քանի post կա էջում, հա։ 670 770, 870 թե 970։ Այսպես 670 հաստատ։ Չէ։ Հա, վերջի դա 970։ 970։ Այո, եւ թող էլ ավելի ակտիվ լինի։ Լավ, Instagram-ից մի հարց եմ ես Տամանին, թե քանի հետևորդ ունի կամերային թատրոնի Instagram-յան էջը։ 12500, 13500, 14500 եւ 15500։ 11000 11 չկար, տարբերակ 12500։ Ո՞նց է լինում, որ այդպես հարցերը երևի դու մի օր շուտ ուղարկել ես։ Ես ինչ-ի՞ն ասացու արկել է Ալին։ Դե Instagram-ը ինձ այդ հետևորդն։ Եվ մի հարց էլ, այդ էլի որ չասես, մենակ Instagram-ից հարց տվեցի։ Դրամատիկական թատրոնում բեմադրված Մագբեթը, Մագբեթ ներկայացումը 2000-ականներին հյուրախաղերով եղել է հետևյալ պետություններում։ 4 տարբերակ եմ կարդալու, 2-ն է ճիշտ։ Հունգարիա, Լեհաստան, Լատվիա, Իտալիա։ Հունգարիա,
Lehastan. Հրաշալի եւ ես չեմ եղել այդ ներկայացման մեջ, ափսոս, չգնա։ Բայց ինքը պիտի ինքը իմանա, եթե չի եղել։ Բայց սխալ պատասխանեցի։ Չէ, ճիշտ է պատասխանը։ Ես գիտեմ։ Լավ, չի՞ որ տեղեկացված է։ Օրինակ ես հիշեցի, որ մոտ 14 թվականին դու զբաղված ես եղել այն ներկայացումը, որ 70-ական թվականին է բեմադրվել, բայց ես կամերային ինչ չեմ ու գիտեմ դրա մասին։ Լավ, լավ, ուղղակի լսում է ինչ է ասում պարոն Խանդիկյանը, ինչեր է հիշում, ինչեր է պատմում։ Կամ ունի լավ հիշողություն, կամ ուղղակի ինքն էլ էր ուզում շրջագայել այդ բանը։ Ես գրեթե ինչքան հյուրախաղ են գնացել, իմ բախտը չի վերջի քանի անգամ գնացել հյուրախաղ, մնացած մի ժամանակ ծառայում էի, չկարողացա գնալ, բոլորը զանգում էին ինձ։ Բարևներ։ Լավ, խոսենք սոցցանցերից, այ Անին լավ ակտիվ է համացանցում։ Հա։ Ահա, այդ ակտիվությունը ինչքանով է օգնում թատրոնին, օրինակ գալիս են հանդիսատես այդ համացանցից, գալիս են։ Կարողան մեզ բերել այնտեղից։ Միտումս այն չի, որ հանդիսատես բերեմ, դրա համար չգիտեմ, եթե անկեղծ։ Իսկ այդ ակտիվությունը առհասարակ ինչ որքանով է կարևոր քեզ համար։ Որտեղ բավականին շատ են։ Եվ ժամանակակար սթորիները, ես նկատում եմ օրեր կա, որ 20-ից ավել սթորիներ են։ Ժամանակակար չի, ես շատ արագ կողնորոշվում սիրուն։ Ուղղակի play-ը սխմած է, բայց վերջում մոնտաժում է։ Ես ասում եմ, ես այնքան արագ եմ այդ ամեն ինչ անում, դա ինձ ժամանակ չի խլում։ Ես իմ ուղղակի հավեսա սիրում եմ, հա, ինչ որ ինչ որ լավ բաներ եմ նկատում, օրը սիրուն ալինում, ուզում եմ կիսվեմ բոլորի հետ, լավ մաղթանքներ եմ ուզում գրեմ բոլորին, եթե ինչ որ հատուկ բաներ կան, հիմա հավեսա, չէ՞, անունը չես գրում, բայց սթորիում գրում ես այդ մարդի իմանալու իրան։ Անանուն հարցեր։ Իրան վերաբերվում, հա, թե վատ թե։ Անանուն հարցեր, շատ ենք սիրում ձեզ, Անի ջան։ Դեսովա։ Չէ, չէ, yes, օրինակ որ գնում եմ, օրինակ sense of I'm going to for you, հիմա դե դա չի զանգում ասած հավեսա, բայց կամ ամեն հետևոր դիտի դեր ունի։ Մարդկա իրա։ Նիկ ջան, ասա թե նայ մենք մոդեռն հատվածում ենք նստած, եսա կներկայացնեմ Ստելային, Ստելան շատ ակտիվ է սոցիալ սերվիսում։ Դե ավելի մոդեռն է, ոնց ոքան մոդեռն։ Հա, որտեղ ինձ իսկ դու Facebook-ը, Instagram-ը, ես էլ ինձ կներկայացնեմ Facebook, Instagram-ը օգտագործում ես որպես այդպես։ Օգտագործում եմ շատ, չէ։ Թե մեր պրեմիերաները։ Շատ քիչ եմ օգտագործում, միայն երևի թե գրեթե իմ ներկայացման օրերը եւ սիրում եմ ֆոտոներ անել շատ, շատ եմ սիրում ֆոտոն, եթե լավ ֆոտոները լինում է, իսկ այդ առումով ես շատ եմ ֆոտո անում, բայց դժվար եմ ընտրում։ Լինում է, որ լիքը նկարում եմ, ասում եմ, չէ, ոչ մեկ է լավը չի, բայց իրականում կողքից տեսնում են, ասում են, վայ, ինչ լավն է։ Հա, ինչի՞ չես գցում։ Այսպես պետք է համոզեմ, որ գցեմ, ասում։ Հա։ Հիմա հասկանալի է, չէ՞, որ աղջիկները ավելի ակտիվ են սոցցանցերում, այս նստել են ռետրոյում։ Պետք է իրականում իրանք չի մնա Instagram-ը ինչնա, պետք է երևի հակառակը ստեղերը։ Ստեղերով։ Բայց քանի որ մեր օպերատորները կվախենան այդ մարտական քայլից մեր կողմից, այսպես տեսախցիկները կջարդեն։ Իրականում եկեք հաստատենք, որ Instagram-ում, երբ որ տեսնում ես ինչ-որ, հա, կոնկրետ մարդի գնացել են թատրոն ներկայացում, այդ վիրուսայինը աշխատում է, այսինքն տեսնում են, մարդիկ որոշում են, վայ, մենք էլ չգնանք թատրոն, իրոք աշխատում։ Այո, ես մոտավոր կռահում եմ, որ նկարում են ոչ թե լսում։ Չէ, ընդհանուր Instagram-ի կամ սոցցանցերի բոլորը միշտ լավ են այնտեղ։ Մանավանդ Instagram-ում սիրուն են եւ բոլորը միշտ իրանց մոտ ամեն ինչ շատ լավ է։ Բոլորի մոտ։ Իդեպ կոմոդ գերազանց է։ Ոչ մեկ ինչ որ շատ տխուր ժամանակ շատ քիչ է լինում, որ մարդիկ են լինում, գցում գրում, ես հիմա տխուր եմ։ Կամ ես վիճեցի իմ կողքի մարդու հետ։ Այսօր ոչ թե կերել ենք, այսօր ոչ թե կերել ենք պիցա, այլ շատ կարտոֆի։ Այդ չեն նկարի գցեն, էլի։ Այ Անի, տեղացի սեպտի բաներ։ Որ ես այսօր տխուր եմ, հա։ Այո։ Պաստոն հետևից ալի։ Բայց դենց լացակ ուտելիքներ նկարում, ասենք, ու ոչ թե օրինակ։ Գիտեք, ես հստակ ինչ որ բան չունեմ, որ այսօր սա եմ անելու, օրինակ, որ պահին ինձ զգացողություն լինում է, բայց դե շատ մի քիչ շատ ներքին էմոցիաները իհարկե չես։ Բայց հիմնական սթորիները թատրոնից է, չէ՞, որ նախա պատրաստական ինստիտուտ են գալու։ Միանշանակ մի քիչ շատ է այնպիսի բաներ, որ գործնական։ Գործնական, հա, որովհետև այդ մի քիչ անձնական էմոցիաները կամ կարող է այնտեղ կա, չէ՞, որ մենակ քո ընկերներն են տեսնում, չէ՞, այտենց բաժին կա ստորիների մեջ։ Ես այդտեղ ինչ-որ բաներ տենց մենք մեր ոնցով։ Եզրափակի չաթվածում կարող եք ցանկացած տեսարձի կամ մեզ էլ այսպես ներկայացնեք, թե ինչ է սպասվում մարտի վերջ եւ առաջիկա ամիսներին, եթե հստակ արդեն օրեկան նշված, ինչ է կատարվելու կամերային թատրոնում եւ Ղափլանյանի անվան դրամատիկական թատրոնում։ Խնդրեմ, սկսենք Նիկից։ Շուտով, ուրեմն, շուտով մոտ օրերս հստակ չեմ կարող օրը նշել, բայց մոտ օրերն է, եթե ռեպերտուարը հանդիսատեսը նայի, կարող է համենալ եւ դիտել Գանգստեր Մակ ներկայացումը, որը շուտով կա եւ ճուճելը։
Իսկ հա ճուճելը նոր է սկսել։ Այո։ Իսկ ա պրեմիերա։ Քանի ամիս է։ Անցել է պրեմիերան, բայց նոր ներկայացումը։ Անի ջան, եթե կհիշես։ Ուրեմն ես նշեմ այն ներկայացումները, հա, հիմա որտեղ որ ես զբաղված եմ եւ կարող եք համենալ ոչ միայն իմ ներկայացումներին։ Ծննդյան վկայական, Սիրո խոստովանություն Երևանին, Ֆեշոու, Գաբարե, Իզեն։ Ոնց որ ես ամիս այդ կանա։ Այսինքն ստացվում է, որ ոչ մեկի ծնուդին չես հասնում երեկոյան գնաս, այնքան շատ է։ Չէ, չէ։ Հասնում ես։ Այո, ամեն ինչ ես հասցնում եմ։ Նիկ ջան, այն երկուսներ թե էլի կա։ Չէ, շատ կան ներկայացումներ, իրոք Փարիզյան դա տվ ճիր կարող եմ ասել, չաո, այդպիսի ներկայացում ունենք, որ պրեմիերա է հենց մարտի 30-31, դա կարող են գալ Հրաչ Հարությունյանի բեմադրությամբ։ Մի խոսքով չէ, շատ են ներկայացումը, կարող են հետևել իրոք Instagram-ից, այսօր խոսեցինք Instagram-յան edge-ին դրամատիկական թատրոնի։ Այո, որտեղ ի դեպ ասեմ այս պայդրությամբ կա 970 գրառում։ Վաո։ Սիրելի հեռուստատեսողներ, այսօրվա թողարկման թեմաներ թատրոնը, մեզ հյուրերը Նիկոլայ Ավետիսյանը եւ Անի Լուպեն։ Փնտրեք մեզ, միացեք մեզ ամեն շաբաթ 21 TV եթերում 19:10-ին։ Սա էր, պակա։